գյուղում այլ տեղ դպրոց են կառուցել եւ հին փակված շենքի մասն է խոսքը։ Հա, շատ լավ։ Շատ լավ, շնորհակալություն։ Եւ եւս երկու հարց։ Լավ, առաջինը՝ բյուջեում Երասխ Սադարակ երկաթգծի կամ գոնե Երասխից մինչև ադրբեջանական սահման երկաթգծի կառուցման համար գումար հատկացվել է թե ոչ, որովհետև շատ լավ հասկանում ենք, որ TRIPP-ը որքան էլ գործի, ինչքան էլ լավ լինի, Հայաստանի տարածքում կարող է ամենալավ ճանապարհը լինի, բայց եթե Սադարակից Երասխ չմտնենք, դրանից Հայաստանին ոչ տաք, ոչ սառը։ Կոնկրետ կա գումար հատկացված, թե ոչ, եւ չորրորդ հարցը նույն տրամաբանության մեջ TRIPP-ը, չգիտեմ, դեռ իհարկե քննարկումների մեջ է, բայց չեմ կարծում, որ միայն ամերիկացիների ճիտին պարտքը լինի։ Հայկական Հայաստանի Հանրապետության բյուջեում 26 թվականին ճանապարհի այդ հատվածի համար գումար հատկացված կա, թե ոչ, շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Խոդաթյան։ Պարոն Խաչատրյան, շնորհակալ եմ հարցերի համար։ Մենք նախորդ տարի մասնավորապես Դեբետ գետի հունի մաքրման մեծ ծավալով աշխատանքներ ենք կատարել եւ քիչ հետո էլ մեզ կմիանա նաեւ մարզպետը։ Այս հատվածի հետ կապված եթե աշխատանքներ չենք իրականացրել եւ ենթադրում եմ, եթե քաղաքացին դիմել է, ուրեմն դա առավել հրատապ հատվածներից չի եղել եւ այնուամենայնիվ բյուջեում նախատեսված միջոցներ ունենք գետերի հուների մաքրման համար, այս ասած հատվածը կդիտարկենք։ Ուրեմն ճանապարհային բլոկի հետ կապված ես երկուշաբթի կամ երեքշաբթի եմ ներկայացել, ճիշտն ասած, զեկույցը, բայց նաև որ հարցը տվել եք, անդրադառնամ։ TRIPP-ի հետ կապված քննարկում ենք ֆինանսավորման հետ կապված տարբերակով եւ ոչ միայն, այսինքն այստեղ ամբողջությամբ այս ծրագիրը քննարկման փուլում է, դրա հետ կապված այս պահին նորություն որպես այդպիսին, քանի քննարկումը չի ավարտվել, չեմ կարողանալու ասել։ Երկաթուղիների արդիականացման մասով միջոցներ նախատեսված են, բայց Երասխ Սադարակի մասով բյուջետավորված տող որպես այդպիսին չունենք։ Շենքերի հետ կապված ենթադրում եմ հարցը վերաբերում է նրան, որ դպրոցները, որոնք կառուցում ենք, նոր, այսինքն նոր շենքեր են կառուցում եւ գոյություն ունեցող հին շենքերը այդ գյուղերում ինչ նպատակով են ծառայելու, հարցը դրան էր վերաբերվում։ Ավելի պարզ հարց էր, քանի այտենց դպրոց կա, որոնք ինչ որ մի X պահի գործել են որպես դպրոց, հիմա այլևս որպես դպրոց չեն գործում, որովհետև գնում է կոնսոլիդացիա, նոր շենքեր են կառուցում։ Մի քանի տասնյակ այդպիսի կունենանք, բայց քանի որ ծրագիրը դեռևս ավարտական փուլում չէ, ես կոնկրետ թիվ կդժվարանամ ասել։ Լավ, որպես Խնդրեմ, արձագանք հեգնում։ Պարոն Խաչատրյան, ուզում եմ մի հատ հարցը նորից էլի ձեզ տամ ճշտելու համար, որպեսզի սխալ պատասխանեցիք։ Ես նկատի ունեմ մի քանի տասնյակ կունենանք այնպիսի շենքեր, որտեղ գոյություն ունեցող դպրոցի շենքը թողել ենք որպես գոյություն ունեցող դպրոցի շենք եւ կառուցել ենք նոր դպրոց, որը կառուցման փուլում է։ Ենթադրելի է, որ նոր դպրոցի կառուցումից հետո հին շենքից աշակերտները եւ կոլեկտիվը կտեղափոխվի նոր շենք։ Եթե խոսքը դրա մասին է, գույքագրած չունենք վերջնական, բայց մի քանի տասնյակ այդպիսի շենքեր վստահաբար կունենանք։ Չէ, Խնդրեմ, պարոն Խաչատրյան։ Խոսքը հետևյալին է վերաբերվում։ Լավ, կառուցում են նոր դպրոցներ եւ փոքր համայնքներից կամ փոքր, չգիտեմ, այլ համայնքներից երեխաները տեղափոխվելու են։ Ես հասկացա ձեզ։ Ապագայում։ Այս պահին այդպիսի շենք չունենք, այս պահին այդպիսի քննարկում չունենք, ապագայի մասով չեմ կարող ասել։ Մենք այս պահին դպրոց փակված եւ մի գյուղից այլ գյուղ տեղափոխված ձեր ասած տրամաբանության մեջ այդպիսի դպրոց չունենք։ Եվ այդպիսի ցանկ էլ չունենք, որը այս պահին քննարկում ենք։ Լավ, եթե դպրոցների մասին ենք խոսում, 300 դպրոց, 500 մանկապարտեզ այդ շրջանակներում։ Այս պահի դրությամբ կամ դեկտեմբերի 31-ին քանի դպրոցի ավարտական ակտ կլինի, որովհետև բյուջետային ուղերձում հնչեց արտահայտություն եւս 300 դպրոց եւ 500 մանկապարտեզ, այսինքն այն տպավորությունն է, որ առաջի 300-ն արդեն գոնե կառուցվել են, եթե չեն շահագործում։ Խնդրեմ, ձեր ծրագրը, ձեր նախատեսումով, կանխատեսումով դեկտեմբերի 31-ի դրությամբ քանի հատ բանալի կհանձնվի դպրոցի տնօրենին։ Շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան, ծրագիրը համակարգում է փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանի գրասենյակը, ես աշխատանքային խմբի անդամ եմ, բայց հաշվարկներին դետալային չեմ տիրապետում, բայց մեր քննարկումներից հետևյալը կարող եմ ասել, որ ծրագիրը նախատեսված է ավարտել 2026 թվականի ընթացքում եւ դրանով նախատեսված մենք 500 մանկապարտեզների ճնշող մեծամասնությունը ավարտած կլինենք վստահաբար, եւ դպրոցների 300 դպրոցների ճնշող մեծամասնությունը վստահաբար ավարտած կլինենք։ Չեն լինի այնպիսի դպրոցներ, որոնք 500, 300-ի ցանկում են, եւ այնպիսի մանկապարտեզներ, որոնք 500-ի ցանկում են, որտեղ գուցե մնան 5, 6, 10, 15, որտեղ ավարտվածությունը կլինի 80 եւ ավելի տոկոս։ Այսինքն մենք գնում ենք այս ծրագրի ամբողջական իրականացման ճանապարհով, բայց ավելի դետալային կասի փոխվարչապետի գրասենյակը։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Ղազարյան, ձեր հերթն է։ Պարոն Խուդաթյան, մի քանի հարց։